Ողջույն։ Ազգային ժողովը հավանություն տվեց Գագիկ Ծառուկյանին անձեռնմխելիությունից ու ազատությունից զրկելու միջնորդություններին։ Սпасված էր։ Դատախազը նույն աներանգով, որով նախկինում էր հանդես գալիս, եկավ ու կարդաց այսպես ասած հիմքերը։ Իդեպ դատախազի մասին։ Մարտուն հարց են տալիս. եթե փետրվար ամսին է իհայտ եկել ապացույցը, ինչու էք հիմա գալիս նման միջնորդությամբ։ Ասում են թղթերը թերի էին, ապացույցները թերի էին։ Այսինքն հենց ծառուկյանը քաղաքական գնահատական տվեց նույն բահին ապացույցները ամբողջացան։ Հա մոզիջի չէ, ուրեմն քաղաքական է։ Հարց են տալիս։ Կաշառք տալնելը քրեական առարկ վերցնելն է։ Եթե ծառուկյանը ասենք 100.000 հոկու կաշառք է տվել, ուրեմն 100.000 հոկին էլ պետք է պատասխանատվության ենթարկվեն, չէ, այն վերցնելու համար։ 100000-ից 1 հոգի կա, որի նկատմամբ քրյական գործ է արուծվել։ Դատախազը պատասխանում է, որ ոչ։ Հարցնում են. ո՞նց եղավ որ դատախազության այսպես ասած ապացույցները հայտնվում են իշխանական նախարարների աջակամավորների fake-երի edge-ին։ Ողճամիտ պատասխան չկա։ Դատախազությունը Պետրվարից ունեցել է փաստաթղթերը, եւ Նիկոլ Փաշինյանը փորձել է 4 ամիս առեվտուրանել Ցարուկյանի հետ գամ այդ ինչ գործ է որ անգամ հայկական ժամանակում չհիրաپارակվել մի կտոր գոնե հըմեքով սասուն Խաչատրյանը հարցազրույց էր տալիս ու մինչև եթեր գնալը հայկական ժամանակը արդեն գրում էր թե ինչ է խոսել ու ստիֆած երկու անգամ վերանկարահանում էին ասում է ինձ այդ զգուշ խոսեք տ Data خزնի ասում սպառնում է ինչ իմանաս թե այլ ու նկատմամբ միշտորության փանդես գա Գագիկ Ծառուկյանի նկատմամբ կատարվողը ըմբում եմ քաղաքական գործընթաց է։ Այստեղ խնդիրը կաշառքը չէ, ընտրությունները չեն։ Չեմ հավատում, թե ինչ որ մեկ ընտրակաշառք բաժանելուց հետո դա վկայող թղթերը 빠հի իր սեյֆում։ Չեմ կարծում, որ մարդու նկատմամբ գործ հարուցեն անվճարոնակների ուսման վարձը պետության փոխարեն տալու համար։ Ու դա հասարակությունում ընկալվում որպես հանցագործություն։ Այլապես ստացվում է, որ Ու르տանցուն տունտալով Նիկոլ Փաշինյանը նրան կաշառել է։ Կամ էլ ապրիլի 24-ին հայտի դարձած տարեց պապիկիտունը վերանորոգելով դարձել է կաշարկ տվող։ Իսկ կարող է այն գախտնի հրամանով, օրենքի պահանջներից դուրս աշխատավարձ բարձացնելը ավելի նման է կաշարկի, քան ծառուկյանի կենցաղային խնդիրներ լուծելը։ Ի միջալոց Ծառուկյան բարեգործական հիմնադրամ կա որը հագիստ կարող է այդ ամենը անել օրինական ձևերով նույն ծառուկյանի փողով իսկ պետական բյուջեի հաշվին քո աշխատողների աշխատավարձ բարձացնելը երկու անգամ ավելի շուտ կա şartք է այստեղ խնդիրը նայ վայլ է բանն այն է որ հայաստանի իշխանությունը փչացրել է հարաբերությունները բոլորի հետ երկրի ներսում փող չկա դրսից չեն տալիս ներդրում չի գալիս տնտեսությունը փլուզվում է Ուայսփոնին երճում աճում է բողոքի ձայնը։ Դժգոհության ալիքը մեծանում է։ Իշխանությունը բռնել է ուզում ցարուկյանին, քանի որ բողոքողների ոչ փոքր մասը կարող է նրա հետևից գնալ։ Այսպես ասած, նույն իր էլեկտորատն ունի։ Իշխանությունը գուցե ուզում է ունեզրկել ցարուկյանին։ Ասածի, փող չկա, բայց նրանք ուզում են փող աշխատել, ապարտավիճար ստանալ։ Քաղաքացիների կա դժգոհությունները մաներ օկնություններով մեղմել։ Ամեն անգամ երբ դժգոհության ալիք է աԵղել մեր երկրում, փորձել են ինչ-որ ձևով շեղել, մեկի վրա գործ հարուցել, մյուսին բռնել, երրորդին դավադրության մեջ մղադրել։ Հիմա էլ դժգոհությունը մեծ է, համաճարակից, կառավարությունից եւ շեղելը պետք մարդիկ դժգոհում են ու խնդրեն։ Սա Իմիջալից սրանով Նիկոլ Փաշինյանը նպաստում է համաճարակի լի ավելի տարածվելուն։ Ինչ է լինելու, եթե ցարուկյանի բոլոր աշխատողները ու համակիրները դուրս գան փողոց։ Մեղավորը ո՞վ է լինելու։ Բայց դե դա հետ։ Կարևորը քաղաքական կոնսոլիդացիա չլինի, կոնսենսուս -1-ը տապալվի։ Նիկոլ Փաշինյանը, եթե իր տված բազմը հազար խոստումների մի մասը գոնե կատարեր, տանտեսական հեղափոխություն լիներ, արտաքին պատք քճաճեր, արտագաղթ չլիներ, մարդկանց մեջ վստահություն կառաջանար իր անձի հանդեպ։ Այսօր էլ կգար կասես ժողովուրդ, ցարուկյանին են բռնում, որովհետև հանցագործ է։ Կասես ինն բռնի, քո ցավն էլ տանեմ։ Բայց ամեն ինչ տապալելես։ Ցույց է տվել, որ նախկինում ինչ ասել ես, սուտ ես ասել։ Հիմա եկել ասում ես, այ ցարուկյանը հանցագործ է։ Եթե ինչ ասել ես, սուտ է դուրս եկել։ Այս մեքարցում ինչու պետք է քես հավատանք։ Իսկ ո՞րն է ճիշտը։ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի մայիսին եկել է իշխանության, 2018 թվականի, այսինքն նույն տարվա հուլիսից երկու ամիս անց զբաղված է իշխանությունը պահելու համար հողնախապատրաստելով։ Նա չկարողացավ գործով պահել ու պահում է բռնաճնշումներով։ Ուրիշին բռնեցին Ծառուկյանը լուրեր, հիմա բռնում են իրեն։ Այսօր մենակ Ցարուկյանը չէ։ Շատերի նկատմամբ եմ գործեր հարուցել։ Շատերի գլխին վերևից կախին զկացինը կախել են, որ լրացնեն, որպէսի խոսացողները քիչ լինեն ու այսպէս համայացնելով շարունակի ավերիգների վրա թակavorել։ Եթէ ամեն ինչ շարունակվի այսպէս ժողովուրդը կմատնվի սովի, իսկ սոված ժողովուրդը դառնում է ամբող ամբողի դեմ չեք կարող։ Ցարուկյանին հստացրիք հետո, իսկ ով է պատասխան տալու մարդկանց սովի մատնելու համար coronavirus-ի zoheri համար ծառոկյանը ոչ դուք եք պատասխան տալու այ այդ 87 պատգամավորներով կառավարության անդամներով ու պարտադիր վարչապետը կարճ ասած իշխանությանը թվում է թե այս տեսակ քայլերով կարելի է գողությունը երկարացնել սփխալվում է ինչպես միջտ հակառակը կարճացնում է արագացնում է process-ները իդեպ Եթե Ծառուկյանը ասենք հայկական ժամանակի գլխավոր խմբագիրն ավտոմեքենա կամ խոզերի ֆերմատար, դա կաշարկ կարող էր դիտվել